Ապագա հայկական համաժողովի ընթացքում շարունակում ենք հարցազրույցների շարքը եւ հիմա կզրուցենք պատմական պատասխանատվություն հանձնախմբի անդամ քարտեզագետ Ռուբեն Գալիչյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Գալիչյան։ Նախ, ինչպես է գնահատում աշխատանքները, ինչպիսի արդյունքներ արդեն կան թե դեռ ոչ։ Աշխատանքների հետաքրքիրն է, որ տարբեր տեսակի մարդում, ամեն տեսակ ոլորտից մարդկաս ներկայացուցիչ կա, եւ փոխանակությունը կարծիքների ցույց է տալիս, ինչ տարբեր մտածելակերպում կա նույն նյութի վերաբերյալ։ Դա կարծողական է, քանի որ դրանց բոլորի մեջից կարող է բանավեճերից վերջապես մի հատ մի, այսպես ասած, արդյունք դուրս գալ, որ նրանց զտված տեսակը լինի։ Պարոն Գալիչյան, դուք հավատում եք, որ աշխարհի բոլոր հայերին հնարավոր է միավորել մեկ ընդհանուր օրակարգի շուրջ։ Շատ դժվար կարող անել, քանի որ սփյուռքահայությունը, մենք ասում ենք, կարծում ենք, երբ որ Հայաստանը նստած, սփյուռքահայը մեկ մասա ենք տեսնում։ Այո, բայց Ամերիկայի հայությունը տարբեր է, Անգլիայի տարբեր է, Ֆրանսիայի տարբեր է, Ավստրալիայի իրանց շատ տարբեր են, բոլորը իրանց շատ տարբեր են։ Եվ ներսում էլ կան տարբերություններ։ Ներսումն էլ իրենց տարբերություններն ունեն, բայց այդպես չենք կարող մենք սփյուռք համախմբել, ասենք սփյուռքը էս է մտածում։ Իհարկե։ Անհնար բան է։ Սփյուռքի անհատներից մեջ մենք այսօրվա օրը, որ Հայաստան արդեն 30 տարի անկախ երկիր է, սփյուռքի հայությունը շատ 10-15% նա միա եկել մեկ անգամ Հայաստանը տեսնելու։ Ընդհանրապես։ Ոչ ընդհանրապես։ Ինչպես կարող ենք վստահել այն մարդկանց, որ կյանքում Հայաստանը չեն տեսել, հետաքրքրված չեն, ինչպես կարծիք հայտնեն։ Տեսեք, պատմական պատասխանատվություն հանձնախումբը, որի աշխատանքներին դուք ներգրաված եք որպես հանձնախմբի անդամ, այնտեղ շատ-շատ մոտ 700 մեկնաբանություններ, առաջարկներ քննարկվել են անցած 5 ամիսներին, 6 ամիսներին եւ մեծ հաշվով այդ շատ մեծ ծավալուն թեման տրվել է 4 մասի։ Եվ դրանցից մեկը հայկական ժառանգության ճանաչելիության ապահովման մասին է, հա։ Մենք աշխարհում շատ քիչ ենք համեմատած շատ-շատ ժողովուրդների հետ, բայց կարծես աղմուկը բավականին բարձր լինի։ Բոլորը մեզ ճանաչում են ամբողջ աշխարհում։ Ինչ է պետք անել կոնկրետ, որ այդ ճանաչելիությունը լինի արդյունավետ։ Ինչպես։ Գիտեք ինչ, աշխարհը ճանաչում է պես որպես հայ, որպես մի առանձին ժողովուրդ, մի ժողովուրդ, որ երկար տարիներ դարեր գոյություն է ունեցել, բայց այդքան դրանից ավել չեն։ Մենք եթե ուզում ենք այսօր արդիական աշխարհը տեղեկատվական աշխարհը, տեղեկատվությունների կենտրոն աշխարհը։ Մենք ունենք օրինակի համար Բարբանյակային հերոստականներ, որոնք ծրում են հայերեն ծրագրեր սփյուռքի համար, մեկն է, չգիտեմ, Արմենիան, Շանթ եւ այլն եւ այլն, հիմնականում հերոստատուսային սերիալներ, պատմություններ եւ նման բաներ են ծրում հայերենով։ Դա աշխարհին պետք չի։ Աշխարհը ուզում է լսել մի լեզու, որ իրենք մեկ-մեկը իմանան։ Գոնե անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն, ռուսերեն լեզուներով մեկ միտի արբանյակային կայարանով մեր իմացածը, մեր մշակույթը տարածենք։ Առանց դրան չենք կարող, մեր լեզվով չենք կարող աշխարհը մեկ գրավել։ Մեկ տեղեկություն չենք տալի օտարին, որ մենք ինչ ենք։ Ադրբեջանը հայտարարություններ է անում, կեղծ, սուտ։ Մենք այստեղում հերքում են իրանց մեր հերոստատը, բայց մեր ներսում ենք հերքում։ Նույն գործը իմ գործի մեջ է եղել։ Ես քարտեզագրության մասին, երբ որ գրում էի Ադրբեջանը ինչպես է կեղծել պատմությունը, ինչպես է Ադրբեջանը, հայ պատմաբաններից մեծերից մի երկուսը ինձ մտեցան, ասեն՝ դու ժամանակ ես փորձում։ Աշխարհում բոլորը գիտեն, որ Ադրբեջանը ասացները կեղծ են, սուտ են։ Իրականությունը դա չէ։ Երբ որ Հայաստանում ես նստած, կարող է այդ թվակես, բայց երբ որ գրում ես արտասահման, տեսնում ես գրադարանում դրված են տասնյակ հատորեր, իրեն Ադրբեջանը որպես 3000 տարվա երկիր են ներկայացնում, կեղծ իրականությունը չի։ Եվ դրանում ոչ մի իրական պատմություն ներկայացնող ոչինչ չկա։ Ժողովուրդը այդ աստիճանաբար իրականությունը դառնում։ Ինչպես որ Ադրբեջանը այնքան է կեղծելու, այնքան է խոսքերն ասելու, որ վերջը իրականություն կդառնա իր ժողովրդի համար, որ Հայաստանից շրջանը, այդ շրջանը նույնպես Ադրբեջանն է, արևմտյան Ադրբեջանն է։ Գեբրսի խոսքերն են, սուտը որքան մեծ է, որքան հաճախ է ասում, այնքան դառնում է իրականությունը դառնում։ Իհարկե, պարոն Գալիչյան, դուք քարտեզների հետ կապված հիշեցրիք Google Map-ի հետ կապված Ադրբեջանը ուղղակի դիվերսիա է անում մեր դեմ, տեղանունները փոխում։ Կոնկրետ այդ հարցը շատ կարևոր հարց է։ Գիտեք ինչ է, գիտեք ինչ է, խնդիրն է, որ Ադրբեջանը այն տարածքներ, որ ինքն է գրավել իր գերիշխանության տակ, այդտեղում կարող անել Google-ն էլ փոխի։ Բայց եթե ուրիշ տեղ է անել, գիտեք ինչ է նկատել, ես երկու անգամ նկատել եմ, Google-ի մապ քարտեզը վերցրել է Ադրբեջանը, վրան Ադրբեջանով կարող անունները ավերացնել, եւ
ինտերնետով տարածել որպես Google Map։ Միշտեր եթե գնում եք Google Map-ի իր բնագիրն եք նայում, դες մեկ այդ ադրբեջաներին անունը չկա այնտեղ։ Ես երկու անգամ այդ գործն արել եմ, համա ուղարկել են քարտեզը, նայել եմ, տեսել եմ, որ սա կեղծած քարտեզ է, որ առաջին հերթին գիրն էլ տարբերվում էր մի քիչ մյուս գրվածներից, անունները գրվածները։ Եվ երբ որ նայում էի Google Map-ի բնագրին, տեսնում էի, այդպես անուն չկա, հայերենը գրած եւ հայատար լատինատար հայերենով անունը գրված է։ Դա շատ հազվագյուտ բան է, կարող եմ երկու տեղ ավելորդ դրամ ծախսելով Ադրբեջանը կարող արեմ է փոքր տես գործանի, բայց հիմնականում չի արվում։ Հետո Google Maps կոչեցյալը շատ հետաքրքիր է, շատ մեծ կարևորություն ենք տալի բոլորը դրան։ Google Maps-ը թղթի կտոր է, որը ցույց է տալի այն այդ պլատֆորմը, այդ հարթակը Google-ը, ցույց է տալի այն, որ ինչ որ թղթի վրա իրան դրվել է։ Դա փոխում է դրան, եւ ես եթե կարողանամ համոզեմ Google-ին, որ Արարատը Հայաստանի տարածքն է, նրանք այդ գործը դեն քարտեզի վրա, ժողովուրդը գնա իքս Արարատը Հայաստանում է։ Հասկանում։ Դրա համար մենակ մի քիչ ներքին կապերը պետք է ողնեն։ Գոնե մի օրով էլ այդ գործը կարող է հնարավոր է անել։ Իսկ դուք ո՞ն ինչպես եք կարծում, Ադրբեջանը փողով առնում է պատմություն եւ աշխարհագրություն։ Այո։ Հաստուն են, դա հնարավոր է։ Արել են եւ անում են եւ շարունակում են։ Եվ մենք մինչեւ որ օտարեր գրա հերոստական դա այսպես ասած արբանյական հերոստացույցներով այդ փաթաթղթերը օտարին իրենց լեզվով ցույց չտանք, մենք ոչինչ չենք արվում։ Անգալչյան, հնարավոր է այդ շատ զգայուն լուրջ հարցը լուծել առանց պետության։ Արբանյականին այդ ոչ, ես կարծում եմ պետք է պետական իշխանության միջամտություն լինի, պետությունը պիտի այդ գործը հանձնարարի, որպեսզի վստահել լինի, երկարատև լինի։ Ոչ թե մեկը, եթե մեկը դրամն ունի այսօր, մեկ տարով կվարձի մի հատ կանալ, մյուս տարի դրամը չի տա կփակվի այդ կանալը կվերջանա, անցյալն ունեցել ենք նման բաներ, մանրամուն բաներ։ Հասկանում եմ, բայց իշխանությունը պիտի խառնում։ Գիտեք, մենք շատ կարևոր նյութ էլ կա։ Օտարերկրյա մասնագետները, որ գալիս են երկիրն մեզ օգնելու, նրանց 90%-ը գաղափար անգամ չունի Հայաստանը, Ադրբեջանը ինչ խնդիրների առջև են կանգնած։ Այսօր մեր դիտորդները, որ եկել են այնտեղ 100 հոգի կանգնած են սահմանի վրա, չգիտեն Հայաստանի, Ադրբեջանի մեջ եղած խնդիրներն ինչ են, որտեղից են ծագում։ Պարզապես եկել են գիծը հսկելու, տեսնեն կրակոց կա թե չկա։ Ես եկա որ կողմից է գալիս։ Ես անձնապես շփվել եմ, անձնապես խոսել եմ դրանց հետ։ Այդ մասնագետ եվրոպացի ես անցյալ դեկտեմբերին 10 դիտորդի տեսա Գորիսում։ Գաղափար չունեին։ Ես իմ գրքերից էլ համասին իրենց մեջամ դասախոսություն եմ տվել, որ Ադրբեջանի, Հայաստանի խնդիրները որտեից են ծագել, ինչպես են եղել, ինչու է այդպես եղել։ Զարմացած էին։ Քանի որ այդ թեման շոշափեցիք, տեսեք, մի շատ ծանր խնդիր կա Ադրբեջանը, երբ մտավ Հայաստանի տարածք պատերազմից հետո։ Այո։ Ինչպես Արցախում էր դեռ խորհրդային շրջանում անում, կանգնում էր գետերի հունների վրա։ Վրա եւ բարձունքների վրա։ Այո, բարձունքների եւ հունները գետերի, հա, որպեսի վերահսկի։ Եվ դա կարող է նաեւ շատ լուրջ ժողովրդագրական խնդիր դառնալ, որտեղ գյուղերը կարող են դատարկվել ուղղակի։ Այո։ Այս հարցով հնարավոր է ինչ որ փորձագիտական մակարդակում այս խնդիրը բարձրացնել, որտեղ քարտեզներում ինչպիսի քարտեզներով էլ որ նայենք Հայաստանի եւ Ադրբեջանի տարանջատումը, հստակ է որ այնտեղ էլ է գետի, երբ է գետը գնում է դեպի այս դեպի ցախ, ուրեմն դա մտնում է Հայաստանի մեջ, այսինքն այդ նույնիսկ խնդիր չկա սահմանազատելու, այնքան պարզ է։ Սահմանազատումը, որ խորհրդային միության զինվորական շտաբն է կատարել, որ մինչև 81 թվին էլ վավերացվել էր վերջի անգամ, եւ ըստ այդ քարտեզների 91 թվական քարտեզների այդ մեր հանրապետությունները անկախացան, այդ քարտեզները գոյություն ունեն, որոնք սահմաններ ունեն, երբ որ հապ կնասում էր, որ մենք չգիտենք ինչ սահմանների վրա հսկենք, դրա համար էլ չենք գալիս ձեզ օգնենք։ Ճիշտը չեն ասում։ Իրանք գիտեն, որ իրենք էլ նույն սահմանները, նրանք խորհրդային սահմանների գծով են անկախացել։ Եթե այդպես է լինեն, եթե չկան որդ քարտեզը, ուրեմն ոչ մի երկիր 12 հանրապետությունից գոյություն չունի։ Ներառյալ Ռուսաստանն էլ գոյություն չունի, եթե սահման գոյություն չունի։ Ուրեմն սահմանները կան, գծված են թղթի վրա էլ կան։ Այդ սահմանները չի նշանակում, որ
ամենը ճիշտ են գծված։ Դա հա տարբեր խնդիր է։ Սահմանագծումը, սահմանազատումը դրա համար պիտի կատարվի, որ եթե ասենք իրական է գյուղացուն տունը մեկ գյուղում լինի, մի երկրում իր դաշտը լինի մյուս երկրում։ Ինչպես կարելի է դա արվել։ Իհարկե, պարոն Գալիչյան, եթե ամփոփենք, դուք հավատում եք, որ Հայաստան, Ադրբեջան այդ սահմանագծման, սահմանազատման այդ ամբողջ պատմությունը հնարավոր է ավարտել գոնե ինչ որ արդար ձևով մեզ համար։ Դա կարող հնարավոր է սկսել միայն այն պարագայում, երբ որ Ադրբեջանը Հայաստանի ինքնիշխան տարածքից ամբողջովին դուրս գա։ Դրանից հետո նոր սկսել։ Դրանից հետո նոր պիտի սկսել։ Նախքանդ ընդհանրված հնարավորություն, ինչպես որ խաղաղության պայմանագրի հնարավոր չի կնքել, երբ որ ադրբեջանցի զինվորը գրավել է հայկական տարածքը, պիտի հետ գնա իր տարածքին եւ նոր ընդունի։ Այդպես էլ սահմանազատում։ Այդպես էլ սահմանազատում։ Երկուսն էլ նույնն են։ Շատ լավ, շնորհակալ ենք պարոն Գալիչյան, ես հիշեցնեմ, որ մենք խոսում էինք պատմական պատասխանատվության հանձնախմբի անդամ Քարտեզագետ Ռուբեն Գալիչյանի հետ։ Մենք շարունակում ենք հարցազրույցների շարքը, զուգահեռ դարլիճում տեսնում եք, շարունակում ենք քննարկումները, ապագա հայկական համաժողովը կտևի մինչև կիրակի երեկոյան։